Կարևերջյան մամուլի ասուլիսի ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հնչեցրեց մի քանի մտքեր, որոնք հակասում էին իր կողմից նախկինում արված հայտարարություններին։ Դրանցից մեկը վերաբերում էր կառավարման համակարգի փոփոխությանը։ Ասուլիսի ժամանակ նա մասնավորապես նշեց. Եթե նոյեմբերյան էմոցիոնալ փուլից հետո իմ տեսակետը մնում է այն, որ կառավարման խորհրդանական համակարգը պետք է չփոխվի։ Չնայած օրինակ բոլորը չեն, որ այդպես են կարծում։ Հանրապետության նախագահը, օրինակ, նախկինում էլ արտահայտվել է, երկու օր առաջ էլ խոսում էինք, ինքը ասում էր, որ ինքը մնում է իր տեսակետին, որ պետք է փոխվի։ Եվ հենց այստեղ է հետաքրքիր, որ նախկինում նա բոլորովին այլ տեսակետ ուներ։ Չնայած 2020 թվականին նա կրկին այդ կարծիքին է եղել, սակայն հաջորդ տարի փոխել է միտքը։ Մասնավորապես 2020 թվականի հունվարին կապանում ասուլիսի ժամանակ Փաշինյանը հայտարարել էր, թե կառավարման համակարգի փոփոխության կարիք չի տեսնում, ասելով, թե կիսանախագահական համակարգը Հայաստանի 3-րդ հանրապետության ողջ ընթացքում մեր երկիրը ձախողած կառավարման համակարգ է, եւ իր կարծիքը հետեւյալն է, որ կառավարման համակարգ չպետք է փոխվի։ Իսկ ահա 2021 թվականի մարտի 1-ի հանրահավաքին նա շեշտեց. Ժամանակն է արձանագրել, որ մենք պիտի աշխատենք, որ այս տարվա հոկտեմբեր ամսին համաժողովրդական հանրաքվեով ընդունենք նոր սահմանադրություն կամ սահմանադրական փոփոխություններ և ի վերջո կիսանախագահական կառավարման համակարգի անցնելը հնարավոր տարբերակներից մեկը պետք է լինի։ Իսկ օգոստոսին ազգային ժողովում կառավարության ծրագրի քննարկման ժամանակ հայտարարեց, թե ամենևին փաստ չէ, որ 2029 առաջացած ճգնաժամի ժամանակ կառավարման խորհրդարանական համակարգը ի ցույց է դրել իր ոչ կենսունակությունը։ Այսպիսով ստացվում է, մեկ տարվա մեջ նա տեսակետները փոխել է։